Այսօր մեր հյուրն է Ռազմիկ Խոսրովը և Արսեն Միխայլովը, ասորական միավորումի, Էրիկ Պոլադովը և Պոլադովը, Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ունների պատվիրդարմիությունից, Պոնտի հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Ֆրոնտիկ Նիկոլադիս և Արևմտյան Հայաստանի վարչապետ Տիգրան Փաշալբեսյանը։ Այսօր մենք խոսելու ենք Պոնտերի, ուրեմն Օսմանական Թուրքիայում տեղի ունեցած ասպանության մասին, որը վերաբերվել է ոչ միայն հայերին, այլև մյուս քրիստոնյա փոխարինացումներին, և ինչպես հիշում եք, մեր մոտ ասորական և հունական կազմակերպությունները դիմել էին Հայաստան Հայաստանի կառավարությանը ճանաչելու համար հույների և ասորիների ցեղասպանությունները Օսմանյան Թուրքիայում։ Եվ այսօր մենք պաստորեն ունենք հրամանագիր Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյան կողմից ստորագրված, որով այդ ցեղասպանությունը ճանաչված է։ Դրա համար ես ուզում եմ նախիվարար խոսքը տալ պարոն Փաշալբեսյանին, որպեսզի ներկայացնի այս հրամանագիրը և խոսենք այդ հրամանագրի նշանակության մասին, ինչ հետևանքներ սա կարող է ունենալ իրավական և քաղաքական դաշտում։ Ինչպես գիտեք, Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետականաստեղծ այս ամբողջ աշխատանքների մեջ ձևաչափում մենք մշտապես կարևորել ենք ուժերի խնդիրը տարածաշրջանում։ Ուզում եմ հիշեցնել, որ բնիջողովների ձևաչափում Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորությամբ աշխատանքները իրականացրել դեռևս 2006 թվականից ՄԱԿ-ի բնիջողովների փորձագիտական մեխանիզմ։ Մեզ համար առաջնային կարևորություն և ռազմավարական կարևորություն ունի բնիջողովների խնդիրը ձևավորելը։ Այն ժամանակաշրջանի և օրերի հետ կապված դժվարի ժամանակաշրջանի, որ մենք ապրում ենք այսօր։ Եվ դրա համար մենք գտնում ենք, որ շատ տեղին էր հունական համայնքի կարգավորումների նախաձեռնությունը, հունական և ասորական համայնքների ղեկավարների նախաձեռնությունը, որ մեզ կարծես հուշեց ուղղորդեց, որ անցյալին տեղի ունեցած մի անձնագործություն անպայման պետք է այսօր դատարկվի, ճանաչվի և դատարկվի։ Դիմումների հիման վրա Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցները խորը քննարկումներ են, ուսումնասիրությունները քննարկումներ են իրականացրել և նախագահական համակարգի միջոցով և Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի միջոցով։ Քննարկումների արդյունքում ինչի մասին նաև նշված է հրամանագրում, հրամանագրում և հայտարարության մեջ քննարկումների արդյունքում որոշվել է երկու կարևոր խնդիր։ Առաջին է, որ դատապարտումը, ճանաչումը և դատապարտումը իրականացվելու է օրենքի մակարդակով, չեն բավարարվելու միայն հայտարարության։ Դրա համար Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը պարոն Արմեն Աբրահամյանը երկու հրամանագիր է ստորագրել՝ 33 և 34 առանձնացրել են խնդիրները և առանձին անդրադարձրել են հույների ցեղասպանությանը և հույների և պոնտացիների ցեղասպանությանը և ասորիների ցեղասպանությանը իրականացված Օսմանյան կայսրության մեջ 2015-2023 թվականներին։ Իր վերաբերմունք կարտավայտել է նաև Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը հայտարարության հատուկ Արմեն Պետրոսյանի ստորագրությամբ, որտեղ նշված է նաև, որ Արևմտյան Հայաստանի պետական կառույցները և Արևմտյան Հայաստանի հայերը ամբողջովին զրակցում են Հայաստան ժողովուրդների իրենց իրավունքների վերապիրացման պաշտպանության հաստատման աշխատանքներում գործընթացի մեջ։ Այս պահին ուզում էի այս կանը, եթե հարցերը ունենք, շարունակ։ Ես ասեմ, որ ուրախ եմ այս պարսկի համար, հրամանագրերը ինձ մոտ կա, ես առաջապես ասում ես հիմա էլ կարող եմ
փոխանցել պարտադրությունը հրապարակելու է հրապարակում սրան քեսի նախագահի նախագահի դրամանը ես ազգային ժողովի հրապարակում ես նախագահի դրամանը ես ազգային ժողովի հրապարակում Ինչեր համար ես շնորհավորում եմ եւ կարծում եմ որ ժամանակակից բառնալիքները պրեզենտացնելու հաղթահարելու հիմնական կարևոր ճանապարհներից մեկը բնիկների իրավունքների պաշտպանության ճանապարհն է եւ մենք այդ հարցում պետք է կարողանանք բարեկամ ժողովրդներին օգտվել կարողանալ ցեղասպանության հավատացյալների եւ բնակավայրի ինչը ըստ երևույթի ամբողջ կոնսենսի կանչի առաջարարման միջով այսօր բոլոր սպառնալիքները հաղթահարելու ճանապարհն է միասնական ռազմավարություն ուշագրելը միասնական հանդես կան է այդ սպառնալիքների եւ գրակների համար ինչը եւ մենք առաջարկում ենք եւ այլ ասուլիսներով այլ արդյունքներով նշվեք որ 2016 թվականից սկսած պայզավորարարելու ենք այդ աշխատանքները իրականացնում ենք Արևելյան ժողովրդային ներգրավելու համար մեկ ճարգակի մեջ պաշտպանության, իրավունքների պաշտպանության մեկ ճարգակի մեջ։ Եվ այդ աշխատանքները շարունակվում են։ Աշխատանքների մեջ կան։ Եվ վաճառությունները եղել են ժամանակավոր ծախողումներ, բայց կարծում են, որ այդ ճանապարհը վաճառությամբ են կանցնենք, վաճառությամբ կսարքենք ու պաշտպանենք։ Շնորհավորում եմ։ Եվ այդ հայտարարությունը մենք ներկայացնում ենք ընդհանրապես։ Ընդհանրապես եւ օրենքի ուշ կստանանք։ Հետագայում փոքր ռազմավարություն փոխվեց։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության նախագահը ստորագրեց, որ ռազմական պահից ինքը ուժը օրենքի ուշ է ստանում, այսինքն օրենքի ուշ ստանում է, բայց գործողություններ, ինչ գործողություններ են ենթադրում այդ օրենքը։ Ամեն տեսակ գործողություններ, ինչպես քիչ առաջ նշեցի, մենք ռազմավարության ու մարտավարության հարցերը իրավունքների պաշտպանության միասնականության պատասխանը։ Դրանից բացի, բնիկ ժողովներից եւ աշխարհում եւ ցանցած մեխանիզմներում, որտեղ մենք հանդես եկանք հայերի իրավունքների, հայերի ծերը, հայերի ծերասպանության ճանաչման կարգավորման հարցման խնդիրներով մենք կարծեցինք այսօրվա Շնորհակալություն եմ ինձ հաստատ, պարոն Թարոզի։ Ինչ է տալիս ձեզ այս ճանաչումը։ Նախ որ դիմում էիք, ինչ ակնկալիք ունեիք եւ քաղաքական իմաստով սա ինչ է տալիս նույն ասորական կազմակերպությունների եւ համայնքներին։ Ուրեմն ասեմ, որ շնորհակալություն, մինչ դիմումի ներկայացումը մենք քննարկել ենք մեր համայնքներում եւ մեր ընկերների հետ ինչ արդյունք անելու բացի դրանից որովհետեւ Հայաստանում մենք ավելի ակտիվ ենք մասնակցելու ցեղասպանության հարցերում հայկական ցեղասպանությունը ասորական հունական այո հայերի ցեղասպանությունը ոչինչ իմ հայերենը մի քիչ լավ չի ես ռուսախոս եմ բայց Ընդհանուր առմամբ երբեք չեմ ուզեցել ռուսերեն խոսալ այդպիսի հանդիպումների։ Դրա համար մի քիչ եթե վրիպումներ կլինեն, ոչինչ։ Ուրեմն ինչ վերաբերում է, ինչ ատալում ես։ Պաստը ցույց տվեց այն, որ մարտի 25-ի ցեղասպանությունը ազգային ժողովում ընդունելուց հետո հայտարարության տեսքով, այսինքն ասորիների եւ հույների, մեր գաղտոճաբներում ասորական տարբեր երկրներում ավելի ակտիվ ակտիվացան այս գործընթացները։ Այսինքն, եթե մենք համեմատենք, իհարկե չենք կարա համեմատել հայ ժողովրդի պայքարի հետ այս 100 տարվա ընթացքում, ինչպիսի պայքարեր ասորիների չենք կարա համեմատել, բայց վերջին տարիներին մենք տեսնում ենք ինչպիսի թափ է ստանում, ինչպիսի
ուրեմն արձագանք են ստանում եւ ավելի են ակտիվացել մեր գաղտ օջախներում այս գործընթացները։ Դա շատ մեծ բան է տալիս մեզ, տարբեր բնակավարներ, տարբեր մեր պահանջներում, մեր իրավունքների պաշտպանության եւ այլն։ Երևի հենց դրա արձագանքն է, որ այսօր Թուրքիայում երևի տեսակ, այսինքն եսի նկատունեմ Հայաստանի Հանրապետության պարլամենտում ընդունված հայտարարության տեսքով դատապարտումը, Թուրքիայում արդեն ասորական համայնքները ինչպիսի մեծ դեմոնստրացիա եւ հացադուլ են ցուցել։ Դա հենց դա այս արձագանքն է։ Շատ բան է տալիս ուսումնասիրել։ Երևի ես փորձեմ մի քիչ շարունակել, պարոն Միխայելովի ամսագիրը։ Այո, այդ հարցը շատ կարևոր է, ես գիտեի, որ այդ հարցը դեռ շատ են տալու։ Ինչ է տալու ձեզ այս որոշումը, Արևմտյան Հայաստանի կառավարության որոշումը։ Նախ ասեմ, որ ցեղասպանությունը այդպիսի որպես կայացել է նույն ժամանակահատվածում, նույն ձևերով և նույն պահանջները, ինչ այսօր ունի Արևմտյան Հայաստանի կառավարությունը, նույն այդպիսի պահանջ, որպես վտարանդի կառավարություն ունեն նաև ասորիները, որոնք կոչվում է համաշխարհային ասորական ալիանս։ Ինչի համար մենք որոշեցինք դիմել, որովհետև ես կարծում եմ այս համատեղ աշխատանքը պահանջատիրական բնիկների և բոլոր այն հարցադրումները, ինչ ունի այսօր Արևմտյան Հայաստանի կառավարությունը իր ծրագրերում, մենք դիմեցինք հատկապես հետագայում, որպեսի մեր վտարանդի կառավարությունը, այսպեսի մենք կառավարություն ունենք, որը կոչվում է համաշխարհային ասորական ալիանս, որպեսի մեր համատեղ աշխատանքը նպատակային լինի կոնկրետ տարածքի վրա, կոնկրետ պահանջների առումով, որովհետև պատահական չէ, որ երեք հռոմի պապը երեքշաբթի առաջ օրը հատուկ նշեց նաև քալդեացի ասորիների, քրիստոնյա ասորիների, որոնք իհարկե հիմնականում կաթոլիկներ էին, նաև ասորի համայնքի նման շարժումները ես կարծում եմ և հայ ժողովրդին, և մեզ համատեղ աշխատելու հնարավորություն են տալիս։ Եվ բաց չէ լինի, ես կարծում եմ, մեր հետագա մեկ այս դեպքում Հայաստանի ասորական համայնքը միջնորդ է հանդիսանալու Արևմտյան Հայաստանի կառավարության և մեր վտարանդի կառավարության միջև, որպեսզի նրանք համատեղ, նորից եմ ասում, քանի որ պահանջները, տարածքը, ցեղասպանությունը, ամեն ինչ նույն ժամանակահատվածում է եղել և նույն ձևերով, մեր բուն ցանկությունը, մեր պահանջը և խնդրանքը Արևմտյան Հայաստանի կառավարությանը եղել է դա, որպեսզի մենք համատեղ կարողանանք պայքարել հետագայում մեր նպատակների իրագործման համար։ Մի անգամ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Աբրամյանին և ընդհանրապես կառավարությանը, և ես համոզված եմ, որ այո, մեր համատեղ աշխատանքը հրաշալի պտուղներ պիտի դա, եթե ոչ վաղը մի սորը, գոնե մի առժամանակ հետո մենք արդեն կզգանք և կտեսնենք այդ համատեղ աշխատանքի պտուղները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ուզում եմ նույն հարցին արդարդարդան պարոն Նիկոլադովի խնդրում։ Во-первых, я хочу поблагодарить господина президента Арината Абрамяна за закон и председателя парламента Западной Армении Армина Тер Сарксяна за два этих документа, которые сейчас у меня находятся в руках. Я еще их не читал. У меня с западными армянами давняя дружба, и мы давно могли обратиться и давным-давно могли бы получить долгожданные документы. Но важность этого документа являлась не в том, что кто первый признает геноцид армян, геноцид греков и ассирийцев. Нам было очень важно, чтобы первый признала Армения, а не Западная Армения или Нагорный Карабах. 23 года назад, когда впервые греческая деревня Мехмана была
взята и разрушена турками, азерами. Этот вопрос тогда возник. Возник, и мы впервые обратились в парламент Армении за признанием геноцида греков в Турции. Мы не ставили вопрос понтийских греков, мы вообще говорили греков в Турции. И 23 года, с 92 года этот вопрос стоял, и 23 года мы обращались к западным армянам за поддержкой, чтобы надавили на наш дипломатический корпус, на наше руководство, чтобы наконец-таки долгожданный закон был принят. Ну вот свершилось, армянский парламент признал закон, признал резолюцию о геноциде греков и ассирийцев в Османской Турции. Ну и, разумеется, себя недолго ждал документ, который давным-давно был на столе у руководителя, у президента западных армян, Армена Кабрамяна. Вернее, на Хагистная Галилямот, мы потом уже обратились, уже чтобы признали. Такой же документ находится и в Нагорном Карабахе, чтобы Нагорный Карабах признал геноцид греков и ассирийцев в Османской Турции. Что нам дает этот документ? Во-первых, как известно, в самой Греции понтийских греков проживает очень мало, 300 тысяч. За пределами Греции понтийских греков намного больше, и вообще греков намного больше, чем имеют в виду беженские корни, чем в самой Греции. Как армяне богаты своей диаспорой, так и греки богаты своей диаспорой. И вот все эти годы, плечом к плечу, к армянам диаспоре стояли греки и ассирийцы по национальности в борьбе за признание геноцида армян. Ну и, разумеется, долго не ждала греческая община Армении, когда вот эти два документа были приняты. Что нам дает? Мы уже практически никому не будем обращаться за признанием геноцида греков в Османской Турции. Нам главное было, чтобы наши братья признали этот геноцид, и наши братья армяне это сделали, признали. Мы всегда жили вместе, бок о бок, по соседству, на территории, которая сегодня именуется Турцией. Значит, и, разумеется, свои ошибки будем исправлять сами. У нас сегодня, помимо христиан-армян, еще есть много, ну, это моя точка зрения, много наших братьев, мусульман, братьев, греков и армян, проживающих в Турции, как мусульман-армян, так и мусульман-греков. И, разумеется, мне бы хотелось, чтобы они бы наконец-таки вспомнили о своих корнях и заявили во всеуслышание на весь мир, как они заявили во время похорон Гранта Динка, что мы все армяне, мы все динки. И мне бы хотелось, чтобы эти же армяне, будь то мусульмане или греки, будь то мусульмане, то христиане, во весь мир заявили, что они не турки, а всего лишь навсего греки и армяне или христиане ассирийцы. Так что наша задача будет уже заключаться в том, чтобы начать диалог с мусульманами-греками, проживающими на территории сегодняшней Турции. Эта страна ихняя, они должны наконец-таки заявить об этом. Эрдоган, я не знаю, имеет к этому отношение, не имеет, он все время отпрыгивается от того, о своих корнях, так что он сам выбрал, он сказал турок, и пускай остается турком. Да. Так что я уже примерно сказал, что нам дает вот этот закон. Этот закон нам дает возможность диалога с населением, греческим населением Турции. Коллеги, ճանաչման եւ դատապարտման խնդիրը երկու կարևոր խնդիր են կարգավորվել ինտերնետը, ըստ հաստը։ Եվ բարոյականության, եւ ռազմավարության, եւ քաղաքակրթական բարոյականության։ Բարոյականությունը երկու տեսակի է, այն բարոյականությունը, որ սովորական մոգաշտագին հրաձրույցների մոգաշտագործում է, բայց երբ ինքը դառնում է քաղաքականության մաս, երբ ճիշտ ձևով է դառնում քաղաքակրթական ուսուցիչ։ Ինչպես հրավերի պատասխանը, Պաուլ Պարադայանը, այսինքն հայերի ձևասպանության խնդիրը, հրավերի պատասխանը,
վերածեց քաղաքակրթական խնդրին, իրականում այդպիսին էլ կար։ Բայց ժամանակա ժամանակ ասում են լավ քաղաքի քաղաքականություն Երևանը հարուստ պատկերն հստակ նշեց, որ մարդկության, մարդկային վեր կատարված հանցագործությունները ստան քաղաքակրթական որակում են դիտարկվում։ Եթե ռեալ-պոլիտիկը կամ գործունի նույն խնդիրն է ասորիների ուներից ձևասպանության հարցը տարածած շրջանում։ Ուրեմն մեկ խնդիր, ռազմավարության խնդիրները, որ միասին կարողանան պայքարների իրացման համար և արտահայտության վերահսկողության, երկրորդ խնդիրն է, որ մենք քաղաքակրթական պայքարի մեջ քաղաքակրթական մշակույթները, որովհետև իրականում խնդիրը այդպես է կարգավորվում, ուրիշ կարգավորում չկա։ Եթե աշխարհում և նոր ժամանակներում բոլոր ժողովուրդները, բոլոր նացիները, բոլոր ընկերությունները, որոնք կլինեն քաղաքական ճշմարիտ ուղիների վրա, նրանք կունենան զարգացման հնարավորություն, կունենան ապագա ունենալու հնարավորություն, մնացածները մտածելու դուրս բաները։ Вы от нас не услышите никогда, что мы требуем признания делать. Во всяком случае, следующее наше требование, наше общее требование будет одно Турции и мировому сообществу. Возвращение не земель, как принято говорить, а территории, где веками проживали наши предки. И возвращение не только территории, но и, разумеется, находящихся на территории, и духовных, культурных ценностей. Так что это самое главное. Надо будет нам делать все вместе, разумеется, и армянам, и грекам, и ассирийцам, чтобы не получилось так, как сегодня, как исламское государство разрушает ассирийские ценности, и мир молчит, признает факт, признает свершившийся факт. Так что на этом, я думаю... Я, конечно, хочу сказать, что наш общий враг – это турки, и армян, и греков, и ассирийцев. И чтобы эта борьба в данный момент намного улучшается, если не только армяне, как все время боролись, так и греки, и ассирийцы вместе, нам, по-моему, намного легче. И главная цель – чтобы не повторилось такого во всем мире. Столько людей не сажать, детей и стариков, и каким образом. Это же варварство, которое, чтобы не было никогда в мире, нигде не было такого. Պարոն Փաշաբեզյան, հաջորդ քայլը այս ճանաչումների հետ կապված, որովհետև ես գիտեմ, որ Արևմտյան Հայաստանի պետական ստրուկտուրաները որոշակի վերապահումներ ունեն հայոց ցեղասպանության ճանաչման, ավերանայական հետ, ես ուզում էի այդ կոնտեքստով հարցը տալ, այդ դեպքում այս ընդունելու իմաստը որն է, այդ կոնտեքստով։ Ուզում եք ապագայի ծրագրը բացառայտենք։ Դե մենք էլ չենք ուզում բացառայտենք։ Բայց ասեմ, որ ապագայի ծրագրը ենք, ես ապագայի ծրագրը չեմ բացառայտի, բայց կասեմ կարևոր բան է, առաջին է։ Այո, մենք մեր ասում ենք, հարյուրամյա տարեվիցին պայմանական հասկանալի է կարգումի 15-տվական մտավորականության, այլ մտավորականության կարգացպանությունների հետ, բայց հայերի ցեղասպանությունը իրական տեղ ունեցած 1994-96 տվականներից սկսած շարունակվել է մինչև 1993 տվականը շուրջ 30 տարի և շարունակվում մինչև այսօր։ Դատապարտել է 1919 տվականին, սրանք կարևոր կողմնորոշիչներ են, սրանք մեր դիշքորոշումներն են այս հարցում։ Առաջին դատապարտումը տեղի ունեցել 1915 տվականի մայիսի 24-ին, երբ Ռուսաստանը, Մեծ Բրիտանիան և Ֆրանսիան միացյալ հայրարարության դատապարտել են հայերի կոտորածները, բռնությունները հայերի ներդրման Իսպանիական կայսրության մեջ, ես զգուշացել եմ Իսպանիական կայսրության կառավարությանը, որովհետև հանցագործությունները հետևանքներ են ունենում։ Ճիշտ պես է իրականացվել Ռենան 19 տվականի Կոստանդնուպոլսի ռազմական արձանը երիտուր պարագրուհիների դատեց
Եվ շատերի հանգանում իրականացրեց մահաց արդարվեջը։ Հատուցման խնդիրներ եք կապաս նույնպես գորոգողություններ իրականացվել եք, կաստինը թվականին պարեցի վերաժողովի հատուկանսրաժողովը, աշվարգի լարայնության այստանին հասցված վնասը և 1920-ին պարոնարությանը ձեր այսինքն մենք խնդիրները դնելու ենք հենց այդ դերականության միասին ամբողջականում ենք մեր փաթեթով, բայց կարողաց հարցման հարցերի ենք և դա իրականացվելու ես տարվա մեջ։ Զուգահեռ անշուշտ կդրվի խնդիրը մենք աշխատենք մեր բարի բանների և դերականությունների և ուսումնասիրությունների Եթե կտակ ես կարավեր շատչի բացվանք։ Շատ լավ, շնայակալություն, ով ավելացնելու բան ունի ամենցեր։ Եթե հարցեր կա։ Եթե հարցեր չկա, թույլ շնորհակալություն հայտնեմ ձեզ և Ռեգոնցյանում այսօրվա մեջ ասոցիացիա։